պապի գտել եմ, բաղջումա։ Էլի ոզնի ես գտել։ Չէ, ինքը ոզնի չի, ինքը Արամնա, Արամին եմ գտել։ Բագրատի հետ խոսել եմ, ես էր գորից կգան տունը կառնեն։ Ինչ ես արել։ Ինչ որ լսեցիր։ Այկնիկ դու թարսես, ես տուն չունեմ ծախելու։ Իվարկե, լուրջ խոսալու բան ունենք։ Ես քո հետ խոսելու ոչինչ չունեմ։ Ստեղ մնալը արդեն վտանգավոր է դառնում։ Սև հանքեր, այսօր, Armenia Premium-ի եթերում։